Պետական սահմանի սահմանազատման հարցերով Հայաստանի և Ադրբեջանի հանձնաժողովներն այսօր ունեցած հանդիպումից հետո համատեղ մամլու հաղորդագրություն են տարածել, որում ասվում է, որ նախնական համաձայնեցրել են Հայաստանի Բաղանի, Ադրբեջանի Բաղանի Սայրում, Հայաստանի Ոսկեպաշ, Ադրբեջանի Աշաղա Ասկիպարա, Հայաստանի Կիրանց, Ադրբեջանի Խեյրիմլի, Հայաստանի Բերքաբեր, Ադրբեջանի Կզլ Հաջիլի գյուղերի միջև սահմանային գծի հատվածներում սահմանի անցումը։ Եվ այսպես պաշտոնը պես սկսվում է հայ-ադրբեջանական սահմանազատման գործընթացը։ Առաջին անգամ երկրների միջև 4 գյուղերի հատվածում գոյություն կունենա սահմանազատված պետական սահման։ Այս մասին Armenpress-ին հայտնել են վարչապետի գրասենյակից, գծից ներկայացվել է քարտեզ, ըստ որի պետք է գծվի սահմանը Բաղանիսից մինչև Բերքաբեր հատվածն հստակեցվելու։ Հայաստանի զինված ուժերը հետ են քաշվելու, նրանց փոխարեն սահմանապահներ են կանգնելու։ Կարճ, բայց ողջամիտ ժամանակահատվածում առանց արհեստական ձգձգումների, հայտնել են վարչապետի գրասենյակը։ Մինչև մայիսի 15-ը գեոդեզիական չափումներով պետք է կազմվի սահմանի նկարագրություն, այն որ Արմատիի հռչակագրին է ընդունվել որպես սահման ազատման հիմք, պետք է նշվի նաև սահմանազատման կանոնակարգի նախագծում, ինչը պետք է հաստատվի ազգային ժողովում։ Վարչապետի գրասենյակը հաստատել է, որ Կիրանց գյուղի մոտ ճանապարհի մի հատվածի փոփոխություն է լինելու, ոսկեպարը ճանապարհի խնդիր չի ունենալու, քանի որ այս փուլում այդպիսի խնդիր առաջացնելու պոտենցիալ ունենալու հատվածները չեն սահմանազատվում։ Ըստ վարչապետի գրասենյակի, Ադրբեջանը ստանում է ոչ թե 4, այլ 2.5 գյուղ, իսկ Հայաստանը անվտանգային ռիսկերի նվազեցում։ Հետագայում պետք է որոշվի նաև անկլավ էսկլավների ճակատագիրը, քանի որ Արցվաշենը Հայաստանի ինքնիշխան տարածքի մի մասն է և չեն կարող հրաժարվել այդ խնդրից։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության մամուլի ծառայությունն արձագանքել է ադրբեջանական լրատվամիջոցների պնդման նառայն, թե ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած Հայաստան, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ համաժողովի շրջանակում ռազմական բնույթի փաստաթուղթ է ստորագրվել։ Պետքարտուղարությունն ազրթակ պետական գործակալության հարցմանն ի պատասխան ասել է, որ դա մաքուր ապատղեկատվություն է, անվտանգության հարցեր օրակարգում չեն եղել։ Հայաստանի արտաքին քաղաքական հարցերով գերատեսչությունից եւս հերքել էին շրջանառվող տեղեկությունները, ասելով, որ ադրբեջանական լրատվամիջոցների ներում հարաբերակված թուղթը կեղծ է, նման հարցեր բրյուսելյան հանդիպման օրակարգում չեն եղել։ Երևանի քաղաքապետարանը շարունակում է պայքարը փողոցային առևտրի դեմ։ Քաղաքապետարանի մի շարք աշխատակիցներ ոստիկանների հետ շրջել են մայրի քաղաքի տարբեր փողոցներով և արգրավել առևտրականների ապրանքը։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության պետ Արամ Գյուզադյանը, որը համակարգում է այս աշխատանքները, լրագրողների հետ զրույցում ասել է, Մաշտոցի պողոտան առևտրի վայր չէ, Երևանում շուկաներ կան և այդ առևտրականներին բազմիցս զգուշացրել են, որ այդ շուկաներում իրականացնեն առևտուրը։ Ունենք աղբահանության սանիտարական մաքրման հիմնարկ, որտեղ աշխատավարձը բարձր է, ունենք կանաչապատման հոակ, որտեղ աշխատավարձը բարձր է։ Այս նույն ժողովրդին բազմաթիվ անգամներ առաջարկել ենք, հորդորել ենք, մի կանգնեք ստեղ ժողովուրդ ջան, ձեզ աշխատանք է Երևան համայնքը տրամադրում, հիմա էլ ենք այդ առաջարկը անում, դուք համոզվեք, կանչեք, հարցրեք, որևիցե մենքը ցանկություն կհայտնի աշխատի Երևանի քաղաքապետարանում, եթե ունենա այդ ցանկությունը, Երևան համայնքը պատրաստ է, ժողովուրդ ջան, հենց հիմա խնդրում եմ համոզվեք, առաջարկեք։ Ըստ քաղաքային իշխանության ներկայացուցիչի, քաղաքապետարանը նրանց այլ աշխատանքել է առաջարկում, օրինակ կանաչապատում հոակում, որտեղ աշխատավարձը 200,000-ից բարձր է։ Առևտրականներն էլ հայկական ժամանակից զրույցում դժգոհել են, որ այլ աշխատանք չեն կարող կատարել, պնդել, որ իրենց կենտրոնում տարածք հատկացնեն։ Գնացեք Գուն շուկա, գնացեք Դավիթաշենի շուկա, գնացեք Մեյմանդար Բիրիկանոտ, բայց ես կենտրոնում ծնվեմ, մեծանամ, ես Մեյմանդարի տեղը չգիտեմ, գումել ոչ մի հաճախորդ չունեմ, ես տեղ եմ ծնվել, մեծացել, տեղ եմ սովորել։ Ասացիք ձեր ապրանքը տարել են, հա, հավատ։ Բոլորինը որ գալիս են տանում են, ուրեմն յուրահատուկ իմը չէ։ Ինչ եք պլանավորում անել։ Մենք ոչ մի բան, դա մի ձևի գոյատևեմ, ոչ մի բանը չեմ կարա անել, ինչ կարա մի չարել։ Հիմա ապրանքը ձեր Այո։ Եղել է որ արգրավեն, դուք վերադարձնեք։ Չէ, անցյալ տարի երկու անգամ արգրավել են, չէ, վերադարձել, մի հատ էլ 105,000, հենց հիմա Արկադիրում ես անցյալ տարվանի շտրաֆ ունեմ, ո՞ց եմ ուզելու։ Հիմա էլ են դուգանում։ Դե հենա նկարին պիտի դուգանեն, էլի, բայց ի՞նչ պիտի անեն։
Փաստաբան Վահան Հովանեսյանը տեսանյութ է տարածել ըստ որի Շենգավիթ վարչական շրջանի քնչական բաժնում առերևույթ խոշտանգման դեպք է տեղի ունեցել, որի հետևանքով ֆանձին տեղափոխել են բժշկական հաստատություն։ Տեղեկությունը քնչական կոմիտեից հերքել են, նշելով, որ ներկայացված նկարագրությունները բացարձակ մտածածին են։ Ըստ կառույցի տեղի ունենում պարզ մանիպուլյացիա, որը ծառայեցվում է որպես պաշտպանության տակտիկա։ Դրա ամբողջ իմաստը առաջ ընկնելով իրականությունը գլխի վայր շուռ տված ներկայացնելով տեղի ունեցածի վերաբերյալ կանխակալ հանային արտիկ ձևավորելն է, քնչական կոմիտեից հավելել են, որ ավելի ուշ հանդես կգան պարզաբանմամբ։ Բաքվում կալանավորված Ռուբեն Վարդանյանը ապրիլի 5-ից հացադուլ է հայտարարել, պահանջելով անհապաղ և անվերապահորեն ազատ արձակել իրեն և Բաքվում ապօրինաբար պահվող մյուս հայ բանտարկյալներին։ Ըստ հայտարարության, հատկանշական է, որ հացադուլը սկսելուց հետո դադարեցվել են ընտանիքի հետ նրա հեռախոսազանգերը, բացահայտորեն խախտելով միջազգային իրավունքի բոլոր նորմերը։ Անցած տարի սեպտեմբերին ապօրինի ձերբակալված Ռուբեն Վարդանյանին և Լեռնային Ղարաբաղի ևս 7 նախկին պաշտոնյաների առաջադրվել են շինծու մեղադրանքներ քաղաքական դրդապատճառով։ Շուշիի կանաչ եկեղեցին այլևս չկա, այն հիմնահատակ քանդվել է։ 177-ամյա հուշարձան Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին ավերելով, Ադրբեջանը կոպտորեն խախտել է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի որոշումը։ Դատարանն Ադրբեջանին պարտավորեցրել է կանխելու և պատժելու վանդալիզմի դրսևորողները հայկական մշակութային ժառանգության նկատմամբ։ Եկեղեցու հիմնահատակ քանդվելու մասին հայտնի է դարձել արբանյակային լուսանկարներից։ Ռուսական դիվանագիտության գլուխը Սերգեյ Լավրովը հայտարարել է, թե Հայաստանին ուզում են արագացված տեմպերով փոկել Ռուսաստանի դաշնությունից։ Ըստ նրա, սակայն Հայաստանն ու Ռուսաստանը իրավական, տնտեսական ու ամտանգային առումներով ամեն դեպքում դաշնակիցներ են։ Նա նաև հիշեցրել է, որ օրերս Նիկոլ Փաշինյանը ասել է, Ռուսաստանի դերը Հայաստանի համար դժվար է թերագնահատել։ Ըստ Լավրովի, Ամերիկան ցանկանում է փակել մեծամորի ատոմակայանը և փոխարինել փոքր կայաններով։ Նա հույս է հայտնել, որ Հայաստանում հասկանում են ատոմակայանի արտադրած էներգիայի կարևորությունը։ Լավ հապկի մասին դիվանագետը ասել է, թե Հայաստանը ինքը չի կարողացել սահմանել իր սահմանները։ Իսրայելը հրթիռային հարձակում է իրականացրել Իրանում գտնվող խոբեկտի վրա, ըստ տեղեկությունների պայթյուններ են եղել նաև Իրանի Սպահան նահանգում։ Իրանի օթային տարածքում առնվազն 8 չվերթ շեղվել է իր նախնական գծից հնարավոր հարվածի մասին լուրերի ֆոնին, դադարեցվել են թռիչքները որոշ քաղաքների վրայով, իսկ Թեհրանի օթանավակայանում չարգվել են բոլոր միջազգային չվերթները։ Հիշեցնենք, որ Իրանի զինված ուժերի էլիտար ստորաբաժանումը Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ապրիլի 14-ի գիշերը հարվածներ էր հասցրել իսրայելի տարածքին ի պատասխան ամսվա սկզբին Սիրիայում Իրանի հյուպատոսության վրա իսրայելական ինքնաթիռների հարձակման։ Ստավրոպոլի երկրամասում Ռուսաստանի օդատիեզերական ուժերի ռազմական ինքնաթիռը կործանվել երկրի պաշտպանական գերատեսչության տվյալներով, այն կործանվել է մարտական առաջադրանքը կատարելուց հետո, վերադառնալով օդանավակայան, վթարի նախնական պատճառը տեխնիկական անսարքությունն է։ Օդաչուները նետվել են, անձնակազմի 3 անդամի որոնողափրկարարական ջոկատը տարհանել է, 1 օդաչուի որոնողական աշխատանքները շարունակվում են։ Եվ եղանակի մասին հանրապետության տարածքում առաջիկայում ժամանակ առ ժամանակ սպասվում են անձրևի տեսքով տեղումներ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։